Երևանի Փուչիկի 19 հասցեի աղբամաններն են։ Ուշուշ իրականացվող աղբահանության հետևանքով աղբ օրերով կուտակվում է։ Նախքան այն կտեղափոխեն հարակից տարածքը աղբանոցի է վերածվում։ Խայտառակ վիճակ է։ Շատ հազվադեպ են տանում, դատարկում ես աղբամանները, բայց ամենասարսափելին, որ ամբողջ տարածքն է, նայեք, այստեղ այս վիճակը։ 5 աղբամանները նախատեսված են հարակից 9 մուտքերով 9 հարկանի շենքի կոմունալ սպասարկման համար։ Բնակիչների խոսքով դրանք բավարար չեն։ Աղբահանությունը ամենօրյա ռեժիմով չի իրականացվում, ինչն էլ գլխավոր պատճառն է հակասանիտարական վիճակի, որը գրեթե մշտական բնույթ է կրում այս տարածքում։ Աղբի այս վիճակը նաև բերում է նրան, որ թափառողշուներ, տարբեր տեսակ կենդանիներ, արդետներ և իհարկե ամռանը հատկապես գարշահոտություն, կողքով չի լինում անցնել։ Մեկ-մեկ էլ լինում է, որ կանալիզացիայի ինչ-որ խնդիր առաջանում, այս վերջերս դեռ չի եղել, բայց գարնանը եղավ, ամբողջ այստեղ գետակներ էին հոսում, պատկերացնու եք աղբը, գարշահոտությունը և այդ կանալիզացիայի կեղտաջրերը։ Ինչու աղբահանությունը պատշաճ կերպով չի իրականացվում։ Քաղաքապետարանի լրատվության վարչությունից մեզ պարզաբանեցին. Խնդիրը տեխնիկայի պակասն է։ Աղբահանության աշխատանքներ ձանրաբեռնված գրաֆիկով են ընթանում։ Առաջիկայում տեխնիկայի համալրում է նախատեսում և ակնկալվում է, որ խնդիրը կկարգավորվի։ Փուչիկի 19 հասցեի աղբ այսօր տեղափոխվել է, բայց միևնույն է ոչ ամբողջությամբ։ Քաղաքապետարանից պարզաբանում են, դա շինարարական աղբ է, որը տեղափոխել իրենց պարտավորությունը չէ։ Տիկին Գոհարը տարակուսած է։ Երբեք չեն մտածում, թե այս կողմը ով է մաքրելու։ Գուցե քաղաքապետարանը կամ թաղապետարանը այս հարցով մեզ օգնի իմանանք, որ աղբամանները մաքրելուց հետո տարածքի մաքրությունը ով է անում։